այդ 30 տարվա պես բրիցենը բան։ Ախր մեր ժողովուրդը հոգնեց էլի այդ 30 տարուց խոսելուց։ Ժողովուրդ հիմա այսօր մենք դիներ չնելու գոյաբանական քննի առաջ են կանգնած։ 300 տարի առաջ ինչ ա եղել, 800 տարի առաջ ինչ ա եղել։ Ինքը չի հոգնել հայ ժողովրդին Ալիևով վախեցնելուց։ Պատերազմով վախեցնելուց չի հոգնել։ Դուք տեսել եք աշխարհում մի երկրի ղեկավարի, որ միշտ ին ժողովրդին ասի խելոք մնացեք, թե չայզա թաշտամին։ Օբոն գեկաց հարի հետևից ձեզի գուտի։ Դուք տեսել եք մի երկրի թաշտամին։ Բայ ինքը ինչի գլուխ անդեղ նստած, մեղա Տեր ասված։ Ինչի համար անդեղ նստած, եթե մեր ժողովրդի անվտանգությունը չի պահելու։ Ինչի համար։ Ինչի համար են սահմանները։ Ժողովուրդ ջան, պատերազմով չվախենակ։ Այսօր այլևս պատերազմից վախենալու ունի Իլյամ Ալիևը։ Այլևս պատերազմից չվախենակ։ Նիկոլ, եթե դու ես պատերազմից վախենում, ուրեմն իմացի, արի տղավարից դեստը, եթե կարաս տղավարին ասես, մեզ ես վախենում եմ, մենք քեզ ասենք Նիկոլ Դուխով։ Նիկոլ մի վախեցի։ Նիկոլ Կայնազեն Գալիևը ովը որ Աղվելևից դու վախենում ես, Նիկոլ։ Արի Կայնի ասաս ես խնդիր կա, ասաս ես խնդիր կա, չեմ գարում, դու ես չի երիկու։ Կայնենք հայ ժողովրդի մեջ շատ դուխո մարդիկ կան, շատ դուխո մարդիկ կան, աշխարի ցանկացած ծեր, Ալիևը քնալուց վախով ա գնում, ցանկացած կետ։ Արի ասաս ես խնդիր կա, Կայնենք ասենք մի վախեցի, մի մտածի, Ալիևը ով ա, հայից միշտ էլ վախեցել ա, միշտ էլ վախենալու ա հայից։ Ինչն ա խնդիրը, հերիք չես խեղճ ու կրակ ժողովրդին վախեցնես, թե պատերազմը կգա, պատերազմը կգա, պատերազմը կգա։ Մեր քեզ ժողովուրդը, ժողովուրդ ջան, մի վախեցեք, էլ եմ ասում, վախենալու ունի ես պայն Իլյամ Ալիևը, ուզում ա սկսի, եկեք մի անգամ տաղավար դար, չի սկսելու, ասեմ ձեզ, չի սկսելու, բայց եթե սկսելու ա, շատ վատավեշ ասելու ինքը, շատ վատավեշ ասելու, թող մտածի, թող խելքի գա, բայց հիմա մեր հարցը Ալիևը չի, Ալևի հետ կապված խնդիրը չի, մեր հարցը Նիկոլ Փաշինյանին կանգնեցնելն է։ Եվ Նիկոլ Փաշինյան, եթե դու վախերի հետ կապված խնդիր ունես, եթե դու վախերից ելնելով ես զիջում, եկել ենք այստեղ, որ քեզ ասենք մի վախեցի, հերիք է վախենաս, հերիք է զիջես, հերիք է զիջես, դա հայինը չի, հայը անգամ ամենածանր օրերին, ցեղած պայծան օրերին չի վախեցել, պայքարել է զենքը ձեռքին։ Հիմա դու ինչ ես ուզում հայից ցարքել, ինչ ես ուզում ամբողջ աշխարհի դեմը հային նվաստացած վախկոտ, չդիմադրող կերպար ցարքել, այդպես ուստալ։